Այսօր մենք հավաքվել ենք ազգային ժողովի մոտ, այսօր Հայաստանում է գտնվում Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը, Հարգարժան օմբուդսմեն, մենք այսօր հավաքվել ենք ազգային ժողովի դարպասների մոտ, որպեսզի բարձրացնենք այն ամենաթողությունը, այն անարդարությունը, որը կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև Ադրբեջանում։ Այսօր Հայաստանի բանտերում նստած են մարդիկ, ովքեր որ դուրս էին եկել պայքար իրենց խղճի, իրենց հայրենիքի ազատության, ինքնիշխանության և պետության համար։ Մարդիկ, ովքեր կապ ունեն հանցագործության հետ այնքանով, որքանով Նիկոլ Փաշինյանն ու իր խմբակը կապ ունի պետության հետ։ Այդ մարդիկ քաղբանտարկյալներ են։ Մարդիկ, ովքեր որ Հայաստանում հորինված կեղծ ժողովրդավարության շղարշի տակ բախվել են անարդարության և գտնվում են բանտերում։ Հարգարժան օմբուդսմեն, խայտառակ իրավիճակ է տիրում նաև Ադրբեջանում։ Կեղծ կառավարության մասին խոսացող Հայաստանի իշխանությունների շոուների ֆոնին Ադրբեջանում գտնվում են մեր հայրենակիցները։ Մարդիկ, ովքեր գտնվում են անարդար, գտնվում են բառից բուն իմաստով դիկտատոր Իլհամ Ալիևի իշխանության տակ և իրենց փորձ է արվում տարբեր շոուների միջոցով օգտագործել թե Հայաստանի դեմ և թե Ադրբեջանում Ալիևների իշխանությունը պահելու համար։ Եվրոպական միության հիմքերը, դոկտրինը, կուզեք ասել արմատները, ի սկզբանե դրվել են ժողովրդավարության, ազատ խոսքի, ազատ տեղաշարժի, իրավունքի կոնտեքստում։ Եվ այս ամենի ֆոնին լռել, չբարձրաձայնել և չստիպել, որպեսզի Հայաստանի իշխանությունները, ինչպես նաև Ադրբեջանի իշխանությունները վերջ տան ամենաթողությանը, հանգեցնելու է նոր աղետների։ Շատ լավ հայտնի է բոլորիս, որ երկրորդ համաշխարհային պատերազմի մեկնարկից առաջ, այն ժամանակ ֆաշիստական Գերմանիան, որ իշխանությունները իրականացնում էին ամենաթողություն և երբեմն սկզբից բախվում լռության և համերաշխության, բերեցին ահռելի մեծ աղետ։ Այս ամենը վերաբերում է Իլհամ Ալիևին ևս, ով իր ամենաթողությամբ և իր փոքրիկ գործընկեր Նիկոլ Փաշինյանի ամենաթողությամբ Հայաստանում փորձում է տարածաշրջանում, թե Հայաստանում և թե Ադրբեջանում հաստատել հակաժողովրդավարական համակարգ։ Մենք այսօր եկել ենք բարձրաձայնելու այն անարդարությունների մասին, որոնք տիրում են։ Դրա մասին լռելը հավասարազոր է հանցագործության։ Դրա մասին չխոսելը հավասարազոր է հանցագործության։ Դրա դեմը չառնելը հավասարազոր է հանցագործության։